Ժողովուրդ ջան, վիդեոն մաքսիմալ տարածեք, շատ կարևոր բան ունեմ ասել։ Եկել է Կտրիճ Ներսիսյանի հեռանալու ժամանակը Մայր Աթոռի գահից, եւ նա դա պետք է անի անցնցում ու ինքնակամ հեռանա, եւ որևէ ցնցումների չտանի ոչ հայ ժողովրդին, ոչ էլ ոչ ոքի։ Սա 10 հայ եպիսկոպոսների հայտարարությունն է։ Այո, ժողովուրդ ջան, լինենք անկեղծ, Գարեգին Բ-ի, ավել ճիշտ Կտրիճ Ներսիսյանի, եկեք դիմենք նրան աշխարհիկ անունով, Կտրիճ Ներսիսյանի հեռանալու ժամանակն է, որից հետո տեղի կունենա նոր սրբազանի, կներեք, նոր կաթողիկոսի ընտրություն եւ ամեն բան կգնա նորմալ։ Եկեղեցին բավականին նուրբ հատված է ու միանգամից կպնել եկեղեցուն չի կարելի։ Բայց նաև եկեք հասկանանք մեկ բան, որ եկեղեցին դա Աստված է, մեր Հիսուս Քրիստոսը, Աստծո որդին, հենց Աստված։ Իսկ Կտրիճ Ներսիսյանը պարզապես պետք է լուռ հեռանա, որովհետև դա ժամանակի հարց է։ Անգամ եթե ինքը չցանկանա հեռանալ ինքնակամ, նրան հանելու են, ժողովուրդ ջան։ Ու դա չի հանում կառավարությունը կամ ինչ որ անհատներ, ոչ, դա անելու է հայ ազգը, դա անելու են հոգևոր մարդիկ, հոգևորականներ, որովհետև բոլորն էլ պարզ գիտակցում են, որ այլևս այդպես շարունակվել չի կարելի։ Աստված պահապան լինի բոլորիս, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցենք մենք, ժողովուրդ ջան, եւ Նիկոլ վարչապետ։